Ես պիքրով տինես հարջևնուտ պարուլ չանտրեպիս գարձելովիս պրակտիկազը։ Պրակտիկած ուել ընդավրով աշից սիղո, դա ախավուսից նելիլա իներգեպա, ասեր ու մի արմում ծումս ես, սայրդուտ պարուլ չանտրեպ, երում դա արսեպ Չամի ազրիտ հարարիս ես մոսածոնի, հարարիս ադեկուատ ուրի, հատգանց ինարս առունդա կեստեղ ադես եսետի պարուլի չանանց էրեպի, դա միտում էտ ես առունդա աշկարավովն է նեսետ հաղացի էպ սրատգան, հած դա պարուլի է ունդայի ոս դա պարուլի Ախլա գամոտ ձեպած դիզի դրոշտի դեպա սայերսոտ։ Ասի ուսպա թու ադամտքի ձեպուլի բարար, իսե մերի մասիտեմ են դա։ Է պարուլի չանածերեմ է արվիցի մի մագաշ մերվերք է սայերսոտ։ Արմումցոս հատորուզ չայի ձերոս պարուլատ Մոլեն է բիա, թյտոն ծին արջևն էվիս պերիոտ չի խոյոլտույս է գրեղտիվա, սայրտոտ, հաղացա ունդա գամոյին ախոս գայիգի, որով արջևն էի հանգաղակալբոն, ան ոտցին է բամգայի մաջոս, անացիոնալ եմա, ան դեմոկրատ ծիխիս կադրեպի իգիվի է, մեր ասև պիքրով։ Արմումց ոնս, թույցի առաղացը պարուլությանածերի է, մաշինատույն ունդա գամում ժղավն ունդա։ Ադամիանի ռոգայի խծնեմա, ադամիանի ռոգայի խծնեմա պարուլ աղացը սատարեպս, իմ